Շնորհակալություն այդտեղ բոլորի դուր եկել է եւ մասնակցել եք այս ասուլիսին եւ ամբողջ տարին մեր հետ էիք, մեր խոսքը հասցնում էիք մեր սպառողին եւ ինչու՞ չէ մեր պետական այրերին։ Այս տարի առանձնացնում կարելի է այն, որ մեր ավելի ճիշտ շաբաթը շուտ եկավ, քան ուրբաթը, ես ընդեղ սխալ եի ասել։ Այո, մեր թանգացումները սկսեցին սպառողի համար ավելի շուտ, քան նախատեսվում էր, ընդհանրապես միշտ լինում։ Եվ բավականաչափ, երբ որ մենք հարցումներ ենք կատարում, բավականաչափ շատ են տուժել ազգագնացությունը։ Ճիշտ է, այսօր էլ, որ մենք լինում ենք տարբեր առևտրի կետերում, տեսնում ենք, որ մարդիկ գնումներ կատարում են, իրենց կաշվից դուրս են գալի, գնումներ կատարում, հատկապես երբ որ հարցնում ես, ասում են, դե երեխաներ ունենք, երեխաներն ոչ են թողելու վիզը ծով, ոչինչ, մի բան կանեն, բայց ինչքան կարելի է այդ մի բան անել, այդ մի բանը պետք է ինչ որտեղ պետությունը վերցնի իր վրա։ Ես գտնում եմ, եւ մենք այս 26 տարիների ընթացքում գտել ենք, որ ճիշտ չէ, որ այս բոլոր մեր մեծ գիգանտ գործարանները ուղղակի բաժանվեց մարդկանց վրա, դո չգիտեմ ակցիզներով, դո չգիտեմ ինչերով, վաուչերներով եւ այլն, այլն, դա ճիշտ չէ, որովհետեւ այն գիգանտ խոշոր մեր գործարանները պետք է պետությունը վերցներ իր վրա, իր մոտ պետք է պահեր, որպեսզի այսօր չգիտեմ տարբեր միջին, փոքր կամ գիգանտ այդ գործարարներից փող չվերցներ իր բյուջեի համար, իր բյուջեն լիներ հարուստ, այսինքն մենք կունենայինք կիսակապիտալիստական վիճակ, դա ավելի ճիշտ կլներ, քան այսօրվա վայրի կապիտալիզմը, ինչ է կատարում մեր մոտ, ով ինչ ուզում է անում է, ոնց կարելի է թույլ տալ, որ չգիտեմ, ինչ որ մի տեղ ասում են Նոր Զելանդիայում կարակ թանկացել է, մեր մոտ պետք է թանկանա, ով ասում, մենք պետք է ունենանք այլ ընտրանք, պետությունը կարող է, չէ, իր համար այլ ընտրանք ունենա, մա պարոն Հայցյանը ավելի մանրամասը կասի դրա մասին, մենք կունենայինք այդ այլ ընտրանքը, բայց այսօր չունենք, եւ այսօր մեր սպառողները գտնվում են անճար վիճակ, այսինքն վասալի կարգավիճակ, դա ճիշտ չէ, վերջապես կա ազգաբնակություն, կա պետություն, եթե չկա ազգաբնակություն, չկա պետություն, ունենք առողջ ազգաբնակություն, ուրեմն կունենանք առողջ պետություն, առողջ հասարակություն, դա է մեր պետք է ի սկզբանե փոքր երկրները այդպես պետք է լինեին, այդ կարգախոսով պետք է առաջ գնային, որպեսզի մենք կարողանայինք այս ծանր պայմաններում, հիմա մեր մոտ Փառք Աստծո էլի կիսաշրջափակված վիճակում ենք, բայց այդ ծանր տարիներին պատերազմի շրջափակված վիճակում ենք, միայն Պարսկաստանն էր, որ բաց վիճակում էր, եւ չեմ ուզում ասեմ, թե ինչ էր ներկրվում, դա թողենք մի կողմ, բայց էլի մի ճանապարհն ենք, այդպիսի երկրները պետք է մի քիչ ավելի խորաթափանց լինեին մեր պետական այրերը եւ ավելի ճիշտ քաղաքականություն վարեին այսօրվա մեր ազգաբնակության համար, որպեսզի մեր ազգաբնակությունը չթողեր երկրից հեռանալ։ Մենք չենք ուզում, որ մարդիկ թողեն հեռանալ, մենք ուզում ենք հակառակը, գան, այնքան լավ լինի, որպեսզի գան, մենք ներգաղթ ունենանք։ Ես Տիկին Հակոբյան, իսկ նախորդ տարվա համեմատ այս տարի գնաճը քանի տոկոս է ավելացել։ Բավականաչափ շատ, եկեք տոկոսներ չասեմ, բայց բավականաչափ շատ։ Կոնկրետ որ ապրանքներ դեպքում, որ ազդել է հենց սպառողի վրա, հա, ես ասեմ, եթե մենք ըստ պետական մեր տվյալներ ունենք 30% ծանր աղքատներ, ծայրահեղ ծանր, մի 30% էլ ունենք աղքատներ, մի 30% էլ ոչինչ, որ միջին խաղ մենք չունենք, բարձր։
մենք ունենք ոչինչ, այսպես, խաղ, որ կարողանում է ինչ-որտեղ լողալ, նու, բարձր աշխատավարձեր են ստանում, դա այդ մեր էլեկտրոտեխնիկայի եւ այլն, այդ բարձր տեխնոլոգիաների գծով կներեք, այդ գծով, հետո որոշ պետական այլեր ինչու չէ բարձր են ստանում, եւ այդ բոլորը իրար խառնել ու միջին աշխատավարձ ստանալ, դա ես գտնում եմ ճիշտ չէ։ Մենք միջին աշխատավարձը պետք է ստանայինք մոտ 60-70% հաշվարկով, այսինքն այն խավի մոտ, ովքեր վատ են ապրում, նրանց գումարը մենք պետք է հաշվարկենք եւ միջին անենք, եւ ոչ թե իրար բարձր աշխատավարձերը $10,000, $20,000-ը գումարենք թոշակների վրա, կամ 19,000 մարդկա թոշակ է ստանում, կամ 50-40,000, կամ այդպիսի աշխատավարձ, գումարենք ու ստանայինք միջին, որ մեր մոտ միջին աշխատավարձը այսքան է, դա ճիշտ չէ։ Շիտեմ, հետո ինչ հարց էիք ասում, ասեք։ Հետո ձեր պարտության դասի նոր